Կրկին եթերում տուգանային հրապարակն է, օրվա կարևորագույն մարզական իրադարձություններին առաջարկում եմ ծանոթանալ Հրապարակ TV եթերում։ Manchester United-ի ղեկավարությունը ակումբը վաճառքի է հանել 4 միլիարդ ֆունտով։ Անգլիական մարզական մամուլում մեկը մյուսի հետևից կրկին հրապարակումներ են հայտնվում, թե Manchester United-ի սեփականատերեր Glazer եղբայրները պատրաստվում են ակումբը վաճառքի հանել։ Ասում են Glazer-ների ընտանիքը նման որոշում է կայացրել Սուպերլիգայի աղմկահարույց նախագծի չեղարկումից հետո։ Բրիտանացի լրագրողները պնդում են 4 միլիարդ ֆունտի դիմաց ակումբը նոր սեփականատեր կունենա։ Glazer-ների ընտանիքը, հիշեցնենք, 2005 թվականին 790 միլիոն ֆունտով էր ձեռք բերել United-ը։ Ավելի վաղ խառը մենամարտի հայտնի իրլանդացի մարտիկ Կոնոր Մակրեգորն էր հայտնել United-ը գնելու ցանկության մասին, սակայն մարզաշխարում շատերը սա բլեֆ են համարում, քանի որ ասում են մարզիկն այդքան գումար չունի, միլիոնատեր է, բայց ոչ միլիարդատեր։ Ժոզե Մորինյոն հնարավոր է վերադառնա Իտալիա։ Պորտուգալացի հանրահայտ մասնագետ Ժոզե Մորինյոն օրերս հեռացվել էր Լոնդոնի Տոտենհեմի գլխավոր մարզչի պաշտոնից, ահա եւ ինչպես գրում են իտալական մարզական հեղինակավոր լրատվամիջոցները, Մորինյոին ցանկանում են ամենքերպ թիմ հրավիրել Միլանի Ինտերի ղեկավարները։ Ասում են, թեպետ Ինտերի գործող գլխավոր մարզիչ Անտոնիո Կոնտեն ամեն ինչ հիանալի է անում, ավելին Ինտերը շատ մոտ է հերթական չեմպիոնությանը, սակայն Ինտերի ղեկավարության եւ Կոնտեի միջև հարաբերությունները բավականին լարված են, նրանք չեն կարողանում համաձայնության գալ տրանսֆերային մի շարք հարցերում։ Ըստ տարբեր հրապարակումների, առաջիկա օրերին իտալական ակումբի ներկայացուցիչները կապ են հաստատելու պորտուգալացու հետ հանդես գալով առաջարկությամբ։ Իդեպ Մորինյո Մադրիդի Ռեալը գլխավորել էր հեռանալով հենց Ինտերից։ Պորտուգալացի մասնագետի գլխավորությամբ իտալական ակումբը 2 տարվա ընթացքում 2008-ից 2010 թվականներին կարողացել էր նվաճել Ասերիայի չեմպիոնի 2 տիտղոս, Չեմպիոնների լիգայի գավաթը, Իտալիայի գավաթն ու Սուպերգավաթը։ Մադրիդի Ատլետիկոյի գլխավոր մարզիչ Դիեգո Սիմեոնեն Իսպանիայի առաջնության հերթական տուրի շրջանակում Ատլետիկ Բիլբաոյից կրած 1-2 հաշվով պարտությունից հետո անդրադարձել է չեմպիոնական մրցավազքին։ Այս պարտությունից հետո Ատլետիկո Մադրիդի գործերը Իսպանիայի առաջնության մրցաշարային արյոսակում մեղմ ասած լավ չեն ընթանում, թեպետ թիմը շարունակում է զբաղեցնել առաջին հորիզոնականը, սակայն երրորդ հորիզոնականը զբաղեցնող Բարսան արդեն ընդամենը 2 միավորով է հետ մնում Դիեգո Սիմեոնեի թիմից։ Մրցաշրջանի մեծ մասը մենք մեծ առավելությամբ առաջատար էինք, բայց հասկացանք, որ Բարսելոնան ու Ռեալը չեն պատրաստվում դուրս գալ պայքարից։ Սևիլյան նույնպես մտավ պայքարի մեջ։ Նա, ով ավելի ուժեղ է հոգեբանորեն, կնվաճի տիտղոսը, կարծում եմ։ Ամեն ինչ արագորեն փոխվում է, մենք չգիտենք, թե ինչ է մեզ սպասվում, մենք կշարունակենք մտածել, թե ինչն է կախված մեզնից։ Ամեն ինչ, կարծում եմ, ի վերջո կախված է լինելու հոգեբանությունից, բնավորությունից, ասել է Սիմեոնեն։ Նագելսմանին էլ հնարավոր է տեսնենք Մյունխենի Բավարիայի գլխավոր մարզչի պաշտոնում։ Ինչպես գրում են գերմանական մարզական հեղինակավոր պարբերականները, ընթացիկ մրցաշրջանի ավարտից հետո Լայպցիգի գլխավոր մարզիչ Յուլիան Նագելսմանը կարող է գլխավորել Մյունխենի Բավարիան։ Ավելին, ըստ տարբեր հրապարակումների, Մյունխենցիների ղեկավարությունն արդեն իսկ կապ է հաստատել մարզչի հետ, իսկ Նագելսմանը դեմ չէ այլ ավելի բարձրակարգ ակումբ գլխավորելու տարբերակին։ Ասում են, Լայպցիգը ժամանակից շուտ պայմանագիրը խզելու հետ կապված Նագելսմանի դիմաց պահանջում է վճարել 20 միլիոն եվրո, ինչի հետ Բավարիայի ղեկավարները համաձայն են։ Գերմանացի հանրահայտ մարզական լրագրող Գվիդո Շեֆերի պնդմամբ Նագելսմանի հեռանալու պարագայում Լայպցիգը կգլխավորի Ջեսի Մարշը, որը ներկայումս մարզում է Red Bull Salzburg-ը։ Սպորտային անցուդարձից այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք։